Հայաստանի ֆուտբոլի հավաքականի երկրպագուներն այսօրվանից սկսել են ոգեշնչել սիրված հավաքականին՝ վաղը կայանալիք Հայաստան-Ռուսաստան ֆուտբոլային խաղից առաջ։ Կհաղթի բարեկամությունը խորագրի ներքո միասին երիտասարդական շարժման կազմակերպած երթը այսօր սկսվեց Մատենադարանի հարակից տարածքից և անցավ Երևանի կենտրոնական փողոցներով։ Ամեն մեկս իհարկե շատ ցանկանում է, որ հաղթի իր հավաքականը, բայց նաև հուսով ենք, որ դա հայ-ռուսական բարեկամությանը որևէ կերպ չի վնասել։ Երիտասարդները լուրջ ակնկալիքներ ունեն վաղվա խաղից, որպես երկրպագուներ խոստանում են անել իրենցից կախված ամեն ինչ։ Ինձ թվում է մեր թիմը լավ է պատրաստված ու կարող է հանդիպումը հաղթել։ Այսօր հավաքվենք, որպեսզի ոգևորենք մեր հավաքականին հաղթանակի կապակցությամբ, քանի որ վստահ ենք, որ մենք կհաղթենք։ Երիտասարդներից մեկն էլ մեր հաղթանակը տոնելու իր տարբերակն առաջարկեց։ Եթե կարողանանք վայել արշավինին, մեր համար ինձ թվում է խնդրի չլինի և մենք կարող ենք հաղթարել։ Ֆուտբոլասերների երթը ավարտվեց Շահումյանի արձանի հարակից տարածքում։ Հասմիկ Կիրակոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ։